Շնորհակալություն։ Ես երկու բառով միայն անդրադառնամ այսօր առավոտյան տեխնացուներից մեկի պարոն Մկրտչյանի դասակարգման մասին հայտարարությանը։ Նախ քննարկումը ձեր տեխնացությունների վերջին օրերին տեղի ունեցած բացառապես պայմանավորված էր նրանով, որ Բարձրագույն դատական խորհրդի նախագահն էր այստեղ։ Մենք Վճռաբեկ դատարանի նախագահին ընտրեցինք շատ ավելի հանդարտ մթնոլորտում, այնպես որ իմացեք, թե ում եք վստահել ձեր տեխնացության ներկայացումը, դա էլ պիտի ունենար հետևանքներ, բայց ավելի առարկայական նշեմ, որ իհարկե տեղի ունեցածը ահազանգ է, հենց առաջին հերթին դատական իշխանության համար, որ այսպես սովորական ռեժիմով չի ընկալու եւ չի ընդունվելու այն ամենը, ինչ տեղի է ունենում դատական համակարգում եւ այդ հայտարարությունը եւ այս դահլիճում հնչող արձագանքները դրա վկայությունն են։ Բայց ինձ ավելի հետաքրքրում էր թե արդյոք դատական համակարգում գտնվեցին գեթ մի քանի դատավորներ, ովքեր գոնե լուր անհամաձայն են եղել Վարդազարյանի հայտարարությանը։ Բա մենք մի ծպտուն չենք լսել այդ դատական համակարգից, ու դուք այստեղ դասակարգման մասին եք խոսում։ Վարդազարյանը այստեղ ասում է, որ հեղափոխությունից հետո ոչ մի ճնշում չկա դատական իշխանության նկատմամբ։ Այդ նույն հայտարարության մեջ ասում է, այսօր թերևս առարկայական ու վերջնական տրվելու է շուրջ 2 տարի ողջ հանրությանը։ Ոնց է լինում այդպես։ Այստեղ գովք է իրանում։ Կամ, պարոն Մկրտչյան, այս ընտրությունները պիտի կայանային անցյալ տարի դեկտեմբերի 10-ին։ Եվ դուք հրաժարվել եք գալ այս ազգային ժողով, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի նամակը ընթերցվեց այստեղ, որտեղ պատեհ չէիք համարել գալ, որտեղ ժամանակահատվածը հարմար չէր, որտեղ ուրիշ սպասումներ ունեիք, մտածում էիք քաղաքական իրավիճակը փոխվելու եւ գուցե եւ այլ իրավիճակում կգաք ու ազգային ժողովը այլ ընտրություն կիրականացնի։ Բայց ես թվում է այդպես անհետևանք մնալու ձեր նամակները, այստեղ էլ դասակարգման մասին եք խոսում։ Եվ ուրիշ խայտառակ սուտ Վարդազարյանի կողմից։ Ինձ ուղված պատասխանում հայտարարում է, թե Ջանգիրյանի գործով այդ դիմումը ներկայացրած դատավորի վերաբերյալ երբեք չի մասնակցել որևէ դատական նիստի եւ չի պատրաստվում մասնակցել։ Հետո իհարկե ես բերում եմ կարևոր տեղեկություններ են մասին, որ սուրճ ախմում ինքը այդ դատավորի հետ, անկեղծանում է, որ հիմա իրենք ունեն ավելի մտերիմ հարաբերություններ եւ ես բերում եմ ապացույց, որ ինքը մասնակցել է կարգապահական վարույթի վերաբերյալ 2019 թվականի սեպտեմբերի նիստին եւ մերժել է այդ վարույթը։ Բա դուք Վարդազարյանի այդ ստի վերաբերյալ չեք պատրաստվում այստեղ հայտարարություն անել, որ օրինակ մեզ համար անընդունելի է այդպիսի լկտի սուտը այս ամբիոնից։ Բայց գալով իմ բուն ելույթի առարկային, շատ հատկանշական էր, որ Վարդազարյանի պաշտպանությամբ այսօր լծվել են նախկին իշխանություններին սպասարկող լրատվամիջոցները։ Երեկվանից հայոյանքա բլոգ նյուզներում, թերթ-եմ-ներում, նյուզ-եմ-ներում ինձ համար շատ կանխատեսելի, բա ինչ էի ասում։ Այդ մարդու ընկերները բոլորը Բաղրամյան պողոտայում են։ Պարզ չի, եւ մի ծիծաղեք, դուք եք բերել այդ մարդուն համակարգ։ Դուք եք բերել, կառավարության քվոտայով ինքը այնտեղ նշանակվել է Վանեցյանի առաջադրմամբ։ Երեք ես զարհուրելի լուսանկարներ տեսա։ Այստեղ ազգային ժողովում դիպուկահարներ էին կանգնած եւ ճիշտ ասած շատ դաժան տեսարան էր։ Ես ճիշտ ասած չէի
նկատել դրանք, երբ այստեղ մենք հարց ու պատասխանին էինք մասնակցում։ Հետո մտաբերեցի, որ հոկտեմբեր 27-ին էլ կառավարության հետ հարց ու պատասխան էր եւ ըստ էության հոկտեմբեր 27-ի գործով շատ դերակատարներ, իսկ ես գնացի քրեական գործը բացեցի 80 հատոր, որը անընդհատ այսպես վերընթերցում եմ, այդ հրապարակի այսօրվա հիմնական դերակատարներ են։ Շատերը նրանցից անցնում են այդ գործով։ Եվ մենք հասկանում ենք, թե ինչ իրավիճակում էր հոկտեմբերի 27-ին Հայաստանը, կրկին փխրուն իրավիճակ, Արցախյան հիմնահարց, եւ Հայաստանի պետականությունը եւ պետականության ողնաշարը ջախջախած հոկտեմբեր 27-ի քրեական գործով անցնող շատ ու շատ այսօր հայրենասիրական կոչերով հանդես եկողների ճակատագիրն էլ այս դատական համակարգի անկատար դատական համակարգի արդյունքն է։ Ինչն է ուշագրավ 99-ի եւ այսօրվա նմանությունների մասով։ Ինչպես հոկտեմբերի 27-ին թիրախը ոչ թե Վազգեն Սարգսյանն էր, ոչ թե Կարեն Դեմիրճյանն էր, այնպես էլ այսօր թիրախը իրականում Նիկոլ Փաշինյանը չէ։ Թիրախը ժողովրդի իշխանությունն է։ Այս մարդկանց մի բան է հուզում, որ հայ ժողովուրդը չպիտի իշխանություն ձևավորի։ Հայ ժողովուրդը չպիտի ունակ լինի որոշել ով է իր իշխանությունը։ Եվ այդտեղ դատական իշխանությունը ամենամեծ պաշտպանության տակ պիտի առներ ժողովրդավարությունը, ոչ թե մենք պիտի հիմա փորձեինք ժողովրդավարությունը պաշտպանել այս դատական համակարգից։ Եվ ուզում եմ շատ հատկանշականորեն նշել, թե որտեղ է հոկտեմբեր 27-ի գործով դատավոր Սամվել Ուզունյանը, ոնց ճողոպրեց, բա այդքան դասակարգման մասին եք խոսում։ Բայց ինձ այլ առումով ևս շատ ուշագրավ այսպես հիշողություններ բերեց հոկտեմբեր 27-ը, ըստ էության, երբ սպանվել էր սպարապետ Վազգեն Սարգսյանը, մեր բանակի հիմնադիրը, ընդամենը մի կայծ էր պետք, որ այդ իրադարձություններին խառնվի բանակը, Արցախյան պատերազմում հաղթանակած բանակը։ Բայց դա օրվա պատասխանատու քաղաքական ընդդիմադիրների շնորհիվ տեղի չունեցավ։ Այս անպատասխանատուների գործը եղավ են, որ պարտված, խայտառակ պարտություն կրած բանակի այդ գեներալները, որոնցից շատերը պարզվում անցնում են մարտի 1-ի գործով, տարբեր նաև քրեական գործերով այդ պարտության վերաբերյալ։ Այդ մարդկանց ներքաշեցին առանց դույզնի ինչ հասկանալու դրա անդառնալի հետևանքները մեր պետականության համար, ներքաշեցին քաղաքականության մեջ։ Սա ևս կարծում եմ կարևոր է, որ մենք արձանագրենք այս համատեքստում։ Բոլորս շատ լավ հասկանում ենք, թե ինչն է հանգեցրել դեպքերի այդպիսի ընթացքին, այսպիսի ողբերգական իրավիճակին դատական համակարգի։ Ըստ էության մենք ունեցել ենք գործակալական ցանցի մաս դարձած դատավորներ, եւ նրանք 25 տարի շարունակ քաղաքական իշխանության կամքն են կատարել։ Մարդասպաններին ազատ են արձակել, քաղաքական հակառակորդներին, քաղաքական հետապնդումների ենթարկել, ունեզրկել, հարստահարել, նույնպես եւ հիմա դատական համակարգի շատ ներկայացուցիչներ խորքային պետության մաս են։ Եվ այս շղթան շատ նորմալ գործում է։ Վերջապես հասկացանք, որտեղ այդ պետության ընդերքում եռում են տրամադրություններ, որոնք ոչ այլ ինչ են, քան խորքային պետությունը։ Եվ դատական համակարգը այդտեղ ունի առանցքային դերակատարություն։
Եվ հասկանում ենք, որ ժամ առաջ դատական համակարգը առողջացնելու վճռականություն է պետք եւ ինձ համար կրկին տարօրինակ կերպով վարչապետը իր վերջին հարցազրույցում խոսում էր սահմանադրական խոչընդոտների մասին։ Մինչդեռ մենք այստեղ բարձրագույն դատական խորհրդի տեխնացուներ էին կընտրում, որոնք վկայաբերում էին, որ Վարողի փոխարեն նկատողություններ մի արեք։ Ասում եմ լրի։ ոչ մի խոչընդոտ չկա սահմանադրական եւ մինչդեռ կարծում եմ, որ այստեղ լուրջ մտածելու հարցեր կան, սահմանադրական խոչընդոտներ կան թե ոչ, ես կարծում եմ, որ քաղաքական կամք է անհրաժեշտ իրավիճակը իսկապես հիմնարար վերափոխելու համար, առանց դրա եւ առանց դատական համակարգը առողջացնելու գնալ արտահերթ ընտրությունների, կարծում եմ մեծ արկածախնդրություն կլինի, որովհետեւ այդ դեպքում Վարդազարյանների եւ նրա նմանների ներկայությունը դատական համակարգում ուղղակի սպառնալիք է մեր երկրին, մեր երկրի ժողովրդավարությանը, ինքնիշխանությանը եւ պետականությանը։ Շնորհակալություն։